Կապանի Դավիթբեկ բնակավայրում լսել անգամ չեն ուզում այն վարկածի մասին, թե հայոց նորագույն պետականության հիմնադիր Արամ Մանուկյանը ծնունդով Շուշիից է։ Ըստ պատմական որոշ տեղեկությունների 1879 թվականին Դավիթբեկ յուղի հենց այս առանձնատանն է լույս աշխարհ եկել ականավոր պետական գործիչը։ Սրանից էլ համոզիչ փաստ ասում է պատմաբան Վահագն Մովսիսյանը։ Փաստն այն է, որ ծնվել է Ղափանի Զեյվա գյուղում։ Հենց գրականության մեջ լինի հին գրականություն, դաշնակցության գրականություն դեր գրված է, որ ծնվել է Ղափանի Զեյվա գյուղ արհեստավորի ընտանիքում։ Մեծ եղբայրուներ Շուշիում դերձակություններ անում, գնացել է դեր, քանի որ մշակութային քաղաք է Շուշին։ Գնացել դեր սովորել, դեր թեմական դպրոց է սովորել, ուսումնարան է սովորել, հեռացրել են դաշնակցության այդ խռովությունների ժամանակ իրան դերից հեռացել, ոչ միայն իրան։ Համագյուղացի Աշոտ Պապն էլ մանկությունից լսածն է որպես փաստարկ առաջ բերում եւ շեշտում գյուղի հպարտությունն է Արամ Մանուկյանը։ Չգիտեմ ինչ պատճառով, բայց ստես տեղափոխվել է Շուշի։ Արամ Մանուկյանը ժամանակ եղել է 11 տարեկան։ Ու տենց մարդը սովորել է, գնացել է, սովորել է, այդ մեծ մարդ է դարձել, քյասը մեր գյուղից մեծ մարդ է դուրս եկել, Հայաստանի առաջին պետականությունը ստեղծող մարդ։ Մենք ուրախանում ենք, որ մեր գյուղից տենց մարդ է դուրս եկել։ Այսօր բոլորն էլ կհպարտանան, որ իրենց գյուղից էլ տենց մարդ դուրս գա։ Մի գյուղ, մի Արամ Մանուկյան պարծենում են դավիթբեկցիները եւ մեզ ուղեկցում դեպի նրա տոհմակիցների տուն։ 83-ամյա Ռազմիկ Պապը մոր պատմածները մինչ օրս գլխից չի հանել։ Սովետ ժամանակ այդ մասին չէի խոսում, որ Արամ Մանուկյան հաշվում էլ այն կողմի մարդ։ Բայց մայրս մի թեթև ասում է, որ Արամ Մանուկյանը նոմը մարդոնիկ մեր բարեկամն է իրեն հորը եղբորը տղան է։ Դե որ չափահաս դարել խելոնք տղա էր գնացել է Շուշի գալա սովորել։ Դավիթբեկի միջնակարգ դպրոցը Արամ Մանուկյանի անունով է։ Գյուղի հենց կենտրոնում կանգնեցված է պետական գործչի հուշարձանը, որ ամեն տարի մայիսի 28-ին ծաղիկներով է պատվում։ Ես միշտ մայիսի 28-ն էի համարում իր ծննդյան օր, քանի որ ինքը եղել է առաջին հանրապետության հիմնադիր։ Կապանի համայնքապետարանի նախաձեռնությամբ ամիսներ է արդեն հիմնանորոգվում եւ վերականգնվում է Արամ Մանուկյանի առանձնատունը։ Ծրագրեցինք հենց Դավիթբեկ գյուղում վերակառուցել Արամ Մանուկյանի տուն-թանգարանը, որը ապագայում կգործի Կապանի թանգարանների միավորում հողակի կազմում, ասեմ, որ ծրագիրը իրականացվում է սուբվենցիոն ծրագրով 2024 թվականի ծրագրերի շարքում էր, որի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 80 միլիոն, որից 32 միլիոնը համայնքի համաներդրման չափն է։ Կենտրոնում ու հենց գյուղի քարի հանքից բերված սպիտակ քարով ու սև տուֆով գյուղական ձեռագրով կառուցված այս շենքը շուտով նոր թանգարանի կվերածվի, դառնալով Դավիթբեկի այցեքարտը։ Սա ուղղակի շինարարություն չէ, ասում է ինժեներ Ժան Մովսիսյանը։ Մեզ համար նույնիսկ մեծ պատիվ է կառուցել Արամ Մանուկյանի տուն-թանգարանը։ Տեսեք, միանգամից այսպիսի շենքերի բարագայում ընդհանրական քանդման process-ը նույնիսկ չի կարելի, չի թույլատրվում։ Մենք սկսել ենք նկուղից մինչև հիմքի ներբանի նիշը, կատարվել է հիմքերի ամրացման աշխատանքներ, երկաթբետոնե կառուցով եւ պատերի ուժեղացման աշխատանքներ։ Շինարարությունում ներգրավվել են Դավիթբեկցի վարպետները։ Կարգի համաձայն նախ հնագետները տարածքն ուսումնասիրել են, հետո արդեն անցել հիմքի ամրացմանը։ Անչափ զգուշորեն են վերաբերվում, ընթացքում էլ բացահայտումներ անում։ Շինարարական գործընթացի ժամանակ գտածոներ հայտնաբերվել են։ Ունենք թոնիր, վառարան, ինչպես ընթացակարգն է պահանջում, հրավիրվել են, կարճաժամկետ դադարեցվել է շինարարության process-ը, հրավիրվել են հնագետներ, կատարել պեղումներ, կազմել իրենց եզրակացություն եւ շարունակել ենք շինարարությունը։ Նկուղային հատվածով մեկ հարկանի այս շենքը լիովին կվերականգնվի, տանիքը պետք է դրվի, լուսամուտների ձևը պահպանելով նորը տեղադրվի, նախագծային հետաքրքիր լուծումներ կտան, տուն-թանգարանին բնորոշ միջավայր կստեղծվի, ասում է ինժեները։ Քանդվել է այս հատվածում, տեսեք, պետք է լինի հյուրասենյակ, ննջասենյակ, իսկ այս հատվածում ցուցադրությունների սենյակ եւ սանհանգույց, այդտեղ ունենանք բաց պատշգամբ եւ այսպիսի բակային հատված։ 1.5 տարի անց շինարարության ավարտից հետո Արամ Մանուկյանի տուն-թանգարանը Դավիթբեկին մի նոր շունչ ու ճանաչելիություն կբերի։ Սա եւ տուրիստական, եւ մշակութային, եւ պատմական։ Մեծ ներուժ է լինելու մեր գյուղի զարգացման համար։ Այսինքն ամեն գյուղ չի, որ Արամ Մանուկյանը տվել։